Անցնող շաբաթվա իրադարձային պատկերն ամփոփել է Վանաձորյան օրերը։ Բարև ձեզ։ Նախ բարի լուրի մասին, Վանաձորի ճանապարհների բարեկարգման և որոշ փողոցների հիմնանորոգման համար կառավարությունը 300 միլիոն դրամ է հատկացրել։ Նորոգման աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Զուգահեռաբար ընթանում է կառավարության հրատապ ծրագրով և Վանաձորի համայնքային բյուջեով արդեն ֆինանսավորված ճանապարհաշինությունը։ Մանրամասները տեսանյութից։ Տասնյակ տարիներ հիմնանորոգում չտեսած Վանաձորյան Մխիթար փողոցների խնդիրը վերջապես լուծման ճանապարհին է։ Բարեկարգման աշխատանքների համար նախագահի հանձնարարականով կառավարության պահուստային ֆոնդից հատկացվել է 300 միլիոն դրամ։ Հայաստանի Հանրապետության նախագահին դիմելուց անմիջապես հետո նախագահի կողմից եղավ հանձնարարական կատարել մոտավոր հաշվարկներ խոշորացված և ներկայացնել ֆինանսական աջակցության թիվը։ Հիմա մենք արդեն տարածքային կառավարման նախարարի հետ համատեղ աշխատում ենք։ Տարածքային կառավարման և զարգացման նախարարության, Լոռու մարզպետարանի ու Վանաձորի քաղաքապետարանի կողմից ներկայումս ընթանում են հիմնանորոգման և մասնագի բարեկարգման կարիք ունեցող ճանապարհների քարտեզագրման աշխատանքներ։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ համայնքային բյուջեի հնարավորությունը իրոք սուղ է և հնարավոր չէ ամբողջությամբ համայնքային բյուջեով իրականացնել։ Իհարկե պետական բյուջեից պարբերաբար աջակցություններ լինում են համայնքներին, բայց այստեղ շատ կարևոր է, որպեսզի համայնքն էլ համայնքային բյուջեի կառավարումը ճիշտ իրականացնի և որոշ ծախսերի կրճատման առումով կարողանան նաև ենթակառուցվածքներին լուրջ ուշադրություն դարձնել և բյուջեի զգալի մասը ուղղել համայնքի ենթակառուցվածքների բարելավմանը։ Նորոգման աշխատանքների հետաձգման պատճառով վարորդների դժգոհությունները շարունակվում են այնուամենայնիվ կառավարության որոշման մասին մեզնից տեղեկանալով վերջիններս հույսով են լցվում, մնում է համբերել։ Շաբաթը մեկ ռեզինեղեն ենք փոխում անպայման, եթե չփոխենք հնարավոր չի վարելը մեքենան։ Ակումուլյատորը ասել քան չկարեցավ հաշվես դժգոհին, եթե նախատան տվելա ուրախ ճանապարհները քշենեմ եկեք մարդավարի մարդիկ։ Դե տրամադրվելա, ուրեմն ճանապարհները ավելի բարի նպաստ կլինի էլի քշելու համար։ Եթե նպատակին ծառայի այդ ամեն ինչը, իհարկե շատ լավ է։ Նոր տեխնիկայի կիրառության շնորհիվ եղանակային անակնկալները չեն խաթարի շինարարության ընթացքը, վստահեցնում են մասնագետները։ Ճանապարհաշինարարները խոստանում են վարորդների շահագործմանը բարեկարգ փողոցներ հանձնել 3 ամսից։ Նախորդ մենք վարորդների ներողամտություն ենք ուզում խնդրենք։ Կատարված աշխատանքները, որտեղ որ լսումա, բիտումա պատվումա, եզրերով, մեջով, եթե ցեղ լինումա, բայց ցեղ չի լինում էլ, եթե հանկարծ ցեղը լինումա, փչում ենք դա մեքենայով կոմպրեսորով դրած, կամ փչում ենք, կամ ցեղը հանում ենք, չորացնում, նոր սկսում ենք աշխատանքները։ Ինչ վերաբերում է ակնկալվող որակին, վերահսկողություն իրականացնելու են մի քանի կառույցներ, գլխավորապես Լոռու մարզպետարանը։ Վերահսկողությունը կարգին համապատասխան կկատարվի տարբեր ուղություններով, իհարկե անմիջական մարզպետարանը իր վերահսկողությունը կունենա, բացի այդ տեղ հսկողներ գոյություն ունեն, որոնք մրցույթով շահում են այդ աշխատանքը և ես համոզված եմ, որ նրանք նույնպես պատշաճ մակարդակով հսկողությունը կիրականացնեն։ Նախ որակապես կտարբերվի բոլոր նախորդ այդ ասֆալտապատման աշխատանքներից, որովհետև նոր տեխնոլոգիաներով պետք է այն իրականացվի։ Աշխատանքները, որ կատարվում է, կատարում ենք լրիվ մեծ բանով, որ լրի որակյալ լինի։ Հատկացվող 300 միլիոն դրամով Վանաձորի կենտրոնական ճանապարհների հիմնանորոգմանը զուգահեռ շարունակվելու է նաև կառավարության հրատապ ծրագրով և Վանաձորի համայնքային բյուջեով ֆինանսավորված ճանապարհաշինությունը։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Մշակութային կյանքից Վանաձորում անցեկացվել Կոմիտաս պատանի երաժիշտ կատարողների մրցույթ փառատոնը։ Մասնակիցների շրջանակն այս տարի եզրագծվել է մարզի սահմաններով։ Սալավ հնարավորություն էր գնահատելու մարզի պատանի երաժիշտների կարողություններն ու մրցունակությունը։ Փառատոնի ընթացքի մասին է մեր հաջորդ ռեպորտաժը։ Վանաձորում մեկնարկեց Կոմիտաս պատանի երաժիշտ կատարողների մրցույթ փառատոնը։ Մրցույթը Վանաձորի քաղաքապետարանի կողմից կազմակերպվում է երկրորդ տարին։ Մասնակցում են Վանաձորի, Ալավերդու, Սպիտակի, Օձունի և Ախտալայի երաժշտական և արվեստի դպրոցների, դաշնամուրային, լարային, փողային և ժողովրդական գործիքների, ինչպես նաև երգեցողության բաժիններում սովորող 60-ից ավելի պատանիներ ու աղջիկներ։ Մրցույթ փառատոնի նպատակն է հայտ բերել նոր տաղանդների, ինչպես նաև ստուգել մասնակիցների գիտելիքներն ու երաժշտական կարողությունները։ Այս մրցույթի նպատակն է ի հայտ բերել շնորհալի երեխաներին,
մեր մարզում, մեր քաղաքում նրանց հնարավորություն տալ աճել, ավելի բարձրացնել իրենց մասնագիտական մակարդակը, մասնակցել ավելի բարձր մրցույթների, հանրապետական, միջազգային մրցույթների։ Այս մրցույթի միջոցով ենք մենք իմանում, թե ինչ մակարդակում են գտնվում մեր երաժշտական և արվեստի դպրոցները։ Ամեն ինչ նորմալ է, բայց ունենք մենք աշխատելու տեղ, մենք մեր ցուցանիշներով փորձելու ենք հանրապետությունում լինել առաջիներից մեկը, մենք այդ պոտենցիալը ունենք, ունենք այդ դարբնոցը, ունենք բարձր մակարդակի դասատուներ և մանկավարժական կոլեկտիվ, և ի ուրախություն մեզ ասեմ նաև, որ մարզային և քաղաքային իշխանությունները ոչինչ չեն խնայում, որպիսի երեխաները իրենց արտադպրոցական կրթության ընթացքում ոչինչից հետ չմնան, և դրա վարապացույցն է նման միջոցառումները։ Մրցույթի մեկնարկը դրվեց մայիսի 8-ին, բացման արարողությանը ներկային մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, երաժշտ արվեստի վաստակավոր գործիչներ ու ուսուցիչներ։ Մասնակիցներին հաջող ելույթներ մաղթեց փոխքաղաքապետ Արման Բեռնեցյանը։ Ամենայն հայոց մեծ երաժշտի կոմիտաս վարդապետի թողած ազգային հարուստ ժառանգությունը անաղարտ պահպանելու ու զարգացնելու կոչով էլ հանդես եկավ Լոռու մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի առաջատար մասնագետ Մհեր Մելիքյանը։ Հյուրերին դասական խմբերգերով ողջունեց Վանաձորի կամերային նվագախումբը, ապա սկսվեց մրցութային փուլը։ Դաշնամուր, դուդուկ, ջութակ, սաքսոֆոն, կանոն, թար ու երգեցողություն։ Գործիքները բազմազան էին, ժանրերը նույնպես, սակայն անկախ ամենից պատանի երաժիշտները փորձում էին լավագույնս հանդես գալ։ Յուրաքանչյուր բաժնում մասնակիցներին գնահատում էր 5 հոգուց բաղկացած պրոֆեսիոնալ ժյուրին։ Լիանա Խաչատրյանն այն եզակի իգական սեռի ներկայացուցիչներից է, ով թար է նվագում։ Արդեն 3 տարի է, ինչ սկսել է երաժշտությամբ զբաղվել։ Շատ է սիրում իր գործիքն ու հպարտությամբ BBM դուրս գալիս։ Կոմիտաս մրցույթ փառատոնին մասնակցում է առաջին անգամ, ակնկալիքներն էլ մեծ են։ Ակնկալում եմ, որ ես հաղթե մրցույթում, ես չեմ ուզում, որ ասեմ, ինքը աղջիկ է, ինքը տղա, և ես իմ գործիքը շատ սիրում եմ և ուզեմ, որ բոլորն էլ նվագեն այս գործիքը, աղջիկ լինի թե տղա։ Համյա Էդմոն Գյուրջանյանն էլ երգարվեստով զբաղվում է շուրջ 2 տարի, երկրորդ անգամն է ինչ մասնակցում է մրցույթին։ Հույս ունի, որ այս անգամ իրեն կհաջողվի մրցանակային տեղ զբաղեցնել։ Սա 2-րդ անգամն էր, այն անգամ ինձ մոտ չէր ստացվել տեղ զբաղեցնել, հիմա երևի կստացվի։ Ինչ ակնկալիքներն ես, ինչ սպասում ժյուրի անդամներից, քեզնից, չգիտեմ, հանդիսատեսից, որ իրենք լավ կգնահատեն ինձ և կսպասենք լավ աղջիկ։ Արդեն Գզարթումյանի անվան երաժշտական դպրոցի համերգային դահլիճում հնչում են հաղթողների կատարումները։ Հանդիսականների բուրընծափողությունների ներքո BBM-ն բարձրանում մրցույթ փառատոնի խիստ և օբյեկտիվ ժյուրիի, այսպես ասած, բովով անցած լավագույն մասնակիցները։ Պարգևատրվում են պատվոգրերով, հուշանվերներով և իհարկե գովասանքի խոսքերով։
մեր երեխաները տաղանդավոր են միանշանակ, դրանում երկու կարծիք լինել չի կարող, աշխատելու տեղ միշտ կա եւ դրա անհրաժեշտությունը կա, եւ սա յուրօրինակ խրախուսող միջոց է, որ երեխաները ձգտեն էլ ավելի մեծ բարձունքներ հասնելու իրենց հասակակիցների շրջանակներում, այդ առումով շատ կարեւոր է։ Սաներից բացի խրախուսական մրցանակների արժանանում են նաև նրանց ուսուցիչները, պարգևատրում է քաղաքապետարանի մշակույթի և կրթության բաժնի պետ Գորբադյանը։ Ես ուզում եմ շնորհավորել բոլոր մասնակիցներին, հատկապես հաղթողներին, ովքեր որ ունեցան այդ համարձակությունը գալու, պայքարելու և իրենց և իրենց դպրոցի աշխատանքը ցույց տալու։ Համփոփելով արդյունքները, կրկին խոսում են մրցույթ փառատոնի կարևորության, գրանցած ցուցանիշների ու տարածականության մասին։ Թեև անցյալ տարվա համեմատ այս տարի մրցույթի աշխարհագրությունը սահմանափակվեց մարզի տարածքով, կազմակերպիչները հույս ունեն, որ հաջորդ տարիներին հնարավոր կլինի առավել մասնակցային ու հայտնի դարձնել Կոմիտաս փառատոնը։ Մենք փորձելու ենք ներգրավել ամբողջ Հայաստանը, բոլոր մարզերը եւ քաղաքները, եւ դրա աշխատանքները մենք սկսենք արդեն այս տարվա վերջում, քանի որ մենք փորձելու ենք այլ մակարդակի միջոցառում կազմակերպել, որովհետև մենք փորձում ենք մոնիտորինգի միջոցով փորձել տեսնել արդյոք մենք մեր քաղաքը պոտենցիալը կների, որպեսզի հյուրընկալենք այդքան մարդ եւ մրցակցենք։ Մեր առաջին նպատակն է, որպեսզի մեր քաղաքի այն ավանդույթները, որ ունեցենք տասնամյակներ շարունակենք այլ ավելի ամրապնդենք ու զարգացնենք։ Մրցույթները այդքան էլ օգտակար չեն, ավելի օգտակար են փառատոները, որովհետև երեխաները երբ որ կանգնում են հաղթողի եւ ոչ հաղթողի այդ պատվանդանին, ինչ որ միտեղ հոգու կոտրվածք է առաջանում, բայց ընդհանուր առմամբ նման մրցույթները հնարավորություն են ընձեռում, որպեսզի երեխաները շփվեն, առնչվեն, կարողանան փոխանակել, տեսնել իրենց հասակակիցների նվաճումները, ավելանան նրանց ձգտումները հասնելու այդ նույն մակարդակին։ Հնարավորություն է ընձեռվում մակարվաշները տարբեր դպրոցների իրար հետ հաղորդակցվեն, կիսվեն իրենց փորձով, իրենց նվաճումներով, իրենց մեթոդական նոր ձեռքբերումներով, այդ առումով շատ գովելի է։ Էրմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորի մարզական կյանքն այս շաբաթ ևս ակտիվ էր, անցկացվեց ջուդոյի բաց առաջնություն, որին մասնակցում էին նաև Սպիտակի մարզիկներ։ Մարզական անցուդարձը առաջարկվող տեսանյութում է։ Մայիսի 3-ին և 4-ին Գագիկ Ղազարյան մարզակումբում անցկացվեց Վանաձոր քաղաքի 2002-2004 թվականների ծնված կրտսեր տարիքի պատանիների ջուդո ամշամարտի բաց առաջնություն, որին 10 քաշային կարգերում մասնակցում է շուրջ 70 ամշամարտիկ։ Մարզիկներ կային նաև Սպիտակ քաղաքից։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետի խոսքով հրավեր է ուղարկվել Երևանի և Գյումրիի մարզադպրոցներին ևս, սակայն արձագանքներ չեն եղել։ Հիմնականում աշխատում ենք յուրաքանչյուր մարզաձևին էլ բաց առաջնություն որակավորել, որ ունենակ մասնակիցներ նաև մեր այլ համայնքներից, հիմնական նպատակը դա է։ Բոլոր 10 քաշային կարգերում էլ մարզիկները դրսևորեցին գերազանց պատրաստականություն, մրցակորգի վրա ցուցադրած խաղը ևս վկայում էր ջուդո ամբիշների լավ մարզավիճակի մասին։ Այս տարիքային խմբում մասնակիցների պատրաստվածությունը շատ գոհացրեց, թե մեզ, թե ներկաներին, թե հյուրերին, թե ասենք հենց մասնագետներին, որովհետև շատ հետաքրքիր գոտեմարտեր տեղի ունեցան։ Մեր պատարիները այս տարիքի կմասնակցեն առաջիկայում միջազգային մրցաշարեր ունեն և ուշամրցաշարեր ունեն, սա նաև նախապատրաստական փուլեր իրենց համար։ Մեր ջուդոիստները իրենց ցուցաբերեցին շատ հետաքրքիր, գերազանց հանդես եկան իրենց հնարքներով, ուրախացրին մեծահասակներին, մարզիչներին։ Սպորտի յուրաքանչյուր ճյուղում շատ կարևոր է հաղթանակը, բայց առավել կարևոր է աչքի առաջ օրինակ ունենալը։ Վանաձորը տվել և շարունակում է տալ աշխարհի ու Եվրոպայի չեմպիոններ, տղա թե աղջիկ։ Փոքրերը փորձում են հասնել ու գերազանցել մեծերի նվաճումները։ Մարզիչները, ընկերները, ընտանիքը նրանց ոգեշնչում են այս հասակից և այս հարթակից։ Նրանց հետ հույսեր են կապում, ու թեև վայրի վերումներով, բայց ի վերջո պատվո հարթակում ծածանվում է հայոց երագույնը։ Ուզում եմ ես նորից շնորհավորեմ մեր մեծահասակների Եվրոպայի չեմպիոն Տիգրան Կիրակոսյանին, Արսեն Ղազարյանին, ես հույսեր եմ կապում, դեռ շատ անելիքներ ունենք, այս երեխաները կհասնեն, դեռ ավելին կանեն, որպեսզի մեր քաղաքը բարձր պահենք, մեր քաղաքի պատիվը։
3 հոյից հետո գրավեցի առաջին տեղը։ Գրավել եմ առաջի տեղ, շատ ուրախ եմ այս մրցումների համար և վստահ եմ, որ հաջորդ մրցումներում ավելի լավ կմասնակցեմ։ Սփախվել սպորտով և ինչքան կարելի է լավ արդյունքներ ցուցաբերել։ Առաջնության ավարտին պատվավոր 3 հորիզոնականները նվաճած լավագույն մարզիկներն արժանացան քաղաքապետարանի պատվոգրերին, մեդալներին և նվերներին։ Վանաձորի այս բաց առաջնությունից հետո չեմպիոնները մասնակցելու են միջազգային մրցաշարերի, այնպես որ սա պատանիների հերթական աստիճանն էր դեպի ավելի բարձր նվաճումներ։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը իրազեկեց նաև առաջիկա մարզական միջոցառումներից, որոնցից ամենամոտը հունիսին մարզական ընտանիք մրցույթի քաղաքային փուլն է։ Մեկ անգամ ևս ես ուզում եմ կոչանեմ ես բնակիչներին, որ ակտիվ մասնակցեն այդ մրցույթին, այնուհետև ունենք հուսոգավաթ ֆուտբոլի բակային առաջնությունը, մարմնամարզության քաղաքի առաջնությունը, օլիմպիական օրվան նվիրված միջոցառումները և իհարկե հունիսի 29-ին նաև մեկնարկում է նախադպրոցական ուսումնական հաստատությունների սպորտլանդիան հանրապետական փուլը, յուրախություն մեզ վանաձորցիներիս մասնակցում է այդ սպորտլանդիային նաև մեր թիվ 31-ը, մաղթենք դրան հաջողություն, հուսով ենք նույնպես մրցանակային տեղ, եթե ոչ հաղթող, անպայման մրցանակային տեղ կզբաղեցնեն։ Հերմինե Յավրյան, Հարություն Գեզալյան, Վանաձորյան օրեր։ Այսօր մեկնարկում է նախագահի մրցանակի համար անցկացվող մարզական ընտանիք մրցույթի քաղաքային փուլը։ Անցկացվելու նաև քաղաքի ասմունքի փառատոնի եզրափակիչ փուլը։ Այս մասի ռեպորտաժներին սպասեք մեր հաջորդ թողարկումների ընթացքում։ Իսկ այժմ առաջարկում եմ ծանոթանալ մարզկենտրոնում տեղի ունեցած այլ իրադարձությունների և թեմաների։ Մեծ տարեկանից բեմում Տիգրան Չուխաջանի անվան երաժշտական դպրոցում ավարտական մենահամերգով հանդես եկավ Շահանե Միսկարյանը։ Վերջինս 9 տարի սովորելով երաժշտական դպրոցում գրանցելով մեծ հաջողություններ բարձր է պահել երաժշտական դպրոցի պատիվը։ Ինքը շատ հետաքրքիր երեխա էր, շատ հետաքրքրասեր, ամեն ինչ իրան հետաքրքրում էր։ Ես չի հասկանում 6 տարեկանում թե ինչա գոչում երաժշտական դպրոց, բայց քիչ-քիչ գնալով արդեն ամսամիս հասկացա, թե ուրեմն եկեր ու ավելի սիրահարվեցի թե երաժշտությանը, թե դաշնամուրին։ 9 տարվա ընթացքում Շահանեն որպես մենակատար համերգներով հանդես է եկել Վանաձորի կամերային նվագախմբի հետ, հաջողություններ գրանցել ինչպես քաղաքային, այնպես էլ մարզային և հանրապետական մրցաշարերում։ Վանաձորի Տիգրան Չուխաջանի անվան արվեստի դպրոցի համերգասրահում տեղի ունեցավ փողային գործիքների բաժնի 3-րդ դասարանի աշակերտ Դավիթ Դալլաքյանի մենահամերգը։ Համերգային ծրագրում ներառված էին 14 կատարումներ, ինչպես համաշխարհային, այնպես էլ հայ դասականներից։ Պատանի երաժշտի խոսքով իրեն հավասարապես հոգեհարազատ են բոլոր կատարումները։ Բեթհովեն, Շուբերտ, Կասատեզյուս, Կոմիտաս, Արամ Խաչատրյան, Ալեքսանդր Սպենդիարյան և այլն։ Իննամյա Դավիթ Դալլաքյանը հանդիսատեսին ներկայացավ շատերի կողմից սիրված կատարումներով։ Պատանի երաժիշտը չնայած փոքր տարիքին հասցրել է լուրջ նվաճումներ արձանագրել երաժշտության բնագավառում։ Առաջիկայում էլ հանդես կգա մայրաքաղաքում կայանալիք մրցույթի մարզային փուլին։ Այսքան այս շաբաթվա անցուդարձից, շարունակեք հետևել մեր եթերներին, մինչ հաջորդ Վանաձորյան օրեր։